Կառուցվում է Գեղարքունիքի մարզի Վարսեր համայնքի բնակիչ Ստեփանյանների տունը։ Շինարարները վիվասել են ՏԵՍ-ի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի ղեկավարներն ու աշխատակիցներն են։ Մենք ավելի ոգևորվում ենք, որ մեր կատարած աշխատանքը ճիշտ է և ինչքան կկարողանանք այսպիսի նմանատիպ տներ հասցնենք տարբեր ընտանիքների, որ իրոք կարիք ունեն, այնքան մենք համոզված կլինենք, որ ճիշտ գործ ենք անում և շարունակելու ենք անել։ Ստեփանյանները սկսել են իրենց տան շինարարությունը մոտ 10 տարի առաջ։ Անի Ստեփանյանի խոսքով դեռ երկար չէին ավարտի, եթե օգնությունը չհասներ։ Բոլոր կանայք էլ կհասկանան, որ առանց որևիցե կոմունալ պայմանների ինչքան դժվար է ապրես, երեխա մեծացնես։ Սանհանգույցն արդեն կառուցվել է, շինարարական աշխատանքները նախատեսում են ավարտել մինչև տարեվերջ։ Այստեղ ընդամենը 4 պատերներ կանգնած և ծածկը տանիքից սկսած և ներսքին հարդարման աշխատանքներով հիմա ընդանում են այդ աշխատանքները, մենք կավարտենք ամբողջովին։ Գեղարքունիքի մարզում վիվասել են ՏԵՍ-ի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի ղեկավարներն այցելել են նաև Զոլակար համայնք, որտեղ արդեն նորոգել են ապրիլյան պատերազմում զոհված Դավիթ Հայրապետյանի ընտանիքի տունը։ 5 տարվա ընթացքում վիվասելի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի համագործակցությամբ նորոգվել կամ վերակառուցվել է 134 տուն։ Վիտալի Գրիգորյան, Վանավակյան, ժամը լրատվական։